Քոչարյան, ընդդիմախոսները իշխանությանը մեղադրում են խաղաղություն մուրալու մեջ, հենց այս բառերով, եւ հաշվի առնելով նաեւ Փաշինյանի այս վերջի օրերի գրառումները անընդհատ պարբերաբար գրում է, որ ես պատրաստ եմ անգամ միակողմանի ստորագրել։ Դուք դա համարում եք մենք մուրալ բառը շատ վատ բառ է, որովհետեւ դրանով դուք մեր դիմադրողականությանը վնասում եք։ Չարշան մուրալ։ Իհարկե մենք ոնց որ իրենք ժամանակին մենք մուրալու մասին չենք ասել, չէ, որ իրանք մուրում էին ինչ-որ պահի, բայց իրենք համբերատար, գլուխները կախ, ժամանակը ճիշտ օգտագործեցին եւ կառուցեցին այն համակարգը, որով իրենք լուծեցին իրենց առջեւ դրված խնդիրը։ Մենք, ի տարբերություն իրենց, 94-ի հրադադարից հետո, ունենալով առավելություն, ունենալով հրադադարի հնարավորություն, մենք ոնց որ թե մեր հաղթանակները ստորադասեցինք այլ անձնական խնդիրների եւ մենք կորցրեցինք մեր կարողությունների մի զգալի մասը։ Եւ դա արձանագրվեց նաեւ պատերազմի ելքով, 44-օրյա պատերազմի եւ նաեւ քառօրյայի ժամանակ։ Այնպես չասենք քառօրյայում հաղթել ենք, 44-օրյայում պարտվել ենք։ Ոչ, երկուսում էլ պարտվել ենք եւ դա արձանագրված է քննիչ հանձնաժողովի աշխատանքների ընթացքում։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Ես էլ չեմ տվել հնարավորություն, դուք հիմա սանկցիաների տակ եք։ Շատ լավ, շատ լավ։ Հիմա մի վայրկյան, մի վայրկյան։ Տեսեք, ձեզ խանգարում, այո, ինձ է խանգարում տվյալ լրատվամիջոցը, որի անունը չգիտես ինչ է, Տրիբյուն։ Շատ լավ, ասեք, շարունակեք։ Ինչ էր։ Ես ուզում եմ հասկանալ, Փաշինյանը անընդհատ գրում է, որ ես Հա, հիմա մի վայրկյան։ Դա ոչ թե մենք ընդդիմադիր, հա, խոսույթով, որ մենք վախեցած ենք, էս ենք, չէ։ Իրականում խաղաղություն մենք չենք մնում, մենք խաղաղություն ուզում ենք։ Խաղաղությունը պետք է նաև Ադրբեջանին, խաղաղությունը պետք է մեր հարևան բոլոր երկրներին, Իրանին, Թուրքիային, որտեվ խաղաղությունն է բոլորի նպատակը։ Ինչքան էլ կռվես, կռիվ անելը հեշտ է, խաղաղության հասնելը դժվար։ Խաղաղությունը դա մարդկային կյանք է, դա կորուստներ են, դա պետությունների քանդման ընդཐུպ հիմնահատակ քանդման հնարավորություն է։ Ինչի՞ չապրել խաղաղ պայմաններում։ Ադրբեջանը ունի առավելություն եւ նա իներցիայով անդադ իր խոսույթը դնում է, որ հաղթողի դիրքերից։ Գուցե տարիների ընթացքում, գուցե տարիների ընթացքում Ադրբեջանի ներկայիս ղեկավարը ինքը այնքան է մեջը կուտակել, որ հիմա այս հաղթանակից կարող է ինքը ուզում է ավելի շատ մեզ այսպեսի լարված վիճակը ավելի տևական դարձնի։ Գուցե դա հոգեբանություն է, բայց մենք շարժվում ենք խաղաղության օրակարգով, իսկ խաղաղությունը մեզ պետք է, մեզ բոլորիս, ձեզ առաջին հերթին, մեր ընտանիքներին, մեր պետությանը, որպեսզի մենք մեր խնդիրները կարողանանք հնարավորինս արագ եւ որակով լուծել։ Որոնք են այդ խնդիրները։ Առաջին հերթին անվտանգային խնդիրները։ Տեսեք, երբ որ խոսում եմ անվտանգության միջավայրի մասին, ես շատ չեմ էլ ուզում ծավալում եմ, որտեղ այդտեղ ունենք ձեռքբերումներ, որի մասին հիմա ես չեմ կարող հանրային տիրույթում խոսել։ Խոսքը ռազմարդյունաբերության կամ այնտեղ սպասվելիք մեր հաջողությունների տեմպերի մասին է։ Վաղը այստեղ կլինեն ծրագրի քննարկում բոլոր ուժային կառույցները եւ այնտեղ կներկայացնեն, իհարկե փակ մասը եթե լինի, դուք չեք ունենա հնարավորություն դա լսելու, բայց դա գոնե մենք կարձանագրենք այն ինչ որ բյուջեում նախատեսված մասում մենք արձանագրել ենք, շարունակում ենք բարձրանալ, որտեղ խոչընդոտ ունենք եւ որտեղ պետքա կառավարություն եւ ազգային ժողովը համատեղ այդ լուծումները գտնի։ Ուզում եմ ասեմ, խաղաղությունը բարդ բան է։ Պարոն Քոչարյան, դուք ասում եք Ադրբեջանը Ես պայմանագրում չավարտեցի, չէ։ Լավ։ Ինչ ես շտապում։ Ուզում ասեմ, խաղաղությունը իրոք շատ կարևոր է, այն ինչ որ իրենք անում են, թող ասեն, բայց ամենակարևորը մենք ամեն խաղաղ օրը, խաղաղ ժամը, հիմա խաղաղությունն է, չէ, չենք կրակում։ Իրենք ասում են կրակում, բայց իրականում ոչ իրանց մոտ կրակոց կա, ոչ մեր մոտ։ Մենք մի լարվեք, բայց այդ խաղաղ օրը օգտագործեք ամբողջ 100%-ով։ 100%-ով, որտեվ այդ խաղաղ օրը վաղը կարող է չունենանք։ Եթե մի բան պիտի անենք, որպեսզի մեր անվտանգության բացիկը ավելի հարստանա, պետք է այսօր անենք, որտեվ վաղը կարող է ուշ լինի։ Իմ ասածը դա է, որ պետք չի շատ խոսել, բայց պետք է շատ աշխատել եւ անել։ Նվիրումով, հավատով։ Ինչի՞, որովհետեւ անտարբերության մասին ենք այսօր խոսում, անտարբերությունը շարունակում է մեզ ուղեկցել։ Եվ այդ անտարբերությունը մեզ սանից երբ որ հեռացնենք, մենք մեր լուծվելիք խնդիրներին ավելի կառերեսվենք առաջին դեմքով եւ կունենանք լուծումներ։ Այ հիմա ասեք։ Պարոն Քոչարյան, փաստորեն ասում եք, որ խաղաղության պայմանագրում Ադրբեջանը խնդիրներ չի տեսնում։ Դե եթե տեսներ, Հայտարարել էր, ես չեմ ասում, այո, իրենք են ասում։ Այսինքն չէր համաձայնեցնի, բայց իրենք խնդիրներ են տեսնում այս համաձայնագրից 17 կետերից դուրս։ Նորից Բայրամովը հայտարարում է սահմանադրություն փոխելու մասին, ճանապարհ չեն ուզում, միջանցք են ուզում, այսինքն կստորագրեն իրենք հիմա այս։ Ես չեմ կարող ասեմ, մեր երկրի վարչապետը ասաց, ես ստորագրում եմ, որովհետև ոնց որ թե բոլոր 17 կետերին համաձայնվել ենք։ Հիմա իրենք դե ասեն, այս կետերից դուրս եթե խնդիր ունեն, դա արդեն այլ խնդիր է։ Բայց այս կետերի շրջանակում, եթե մենք պատրաստ ենք ստորագրենք եւ իրենք ասում են բոլոր խնդիրները լուծվել են, ինչու չեն ստորագրում, այդ դեպքում թող բարձրաձայնեն, մենք էլ հասկանանք։ Եթե դրանից դուրս էլի խնդիրներ կան, խոսենք, կարող է մենք էլ ունենանք խնդիրներ սրանից դուրս, արդեն այլ հարցերում, գերիների հարցում եւ այլ հարցերում բազմաթիվ հարցեր կան, որը բարձրաձայնվում է եւ գուցե չի բարձրաձայնվում, բայց դա օրակարգում կա։ Ուզում եմ ասեմ, որ դրանք շատ կարևոր հարցեր են եւ այդ հարցերի շահարկման մեջ չի, որ պետքա քաղաքական օրակարգը ձևակերպվի։ Ես սա ասում եմ ոչ թե այստեղ կանգնած լրատվամիջոցների ղեկավարների համար, դա ասում եմ մեր պետության անխափան ամուր լինելու տեսանկյունից։ Պարոն Քոչարյան, արդյոք միակողմանի զիջում չէ, երբ Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք պատրաստ ենք ստորագրելու համաձայնագիրը, ադրբեջանական կողմից էլ դեռևս պատրաստակամության մասին չեն բարձրաձայնել եւ նաեւ եթե հաշվի առնենք, որ նոյեմբերի 9-ի կետերը Բաքուն չի կատարել, հետեւաբար անգամ խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո վտանգ չկա, որ Ադրբեջանը դարձյալ այդ կետերը չի կատարի եւ պայմանավորվածությունը կխախտի։ 90 թվականին, երբ որ իշխանություն փոխվեց, բայց սովետական կարգերը դեռ կային, Ղարաբաղ կոմիտեն կար իշխանության, օրակարգերը արդեն ձևավորվում էին, անվտանգության ամբողջ համակարգը քանդվում էր։ Ճիշտ է, դեռ կար սովետական միությունը, հետո քանդվեց, բայց անկախ պետությունները սկսեցին ձևավորվել։ Ճոճանակի էֆեկտը գիտեք։ Մենք այնպիսի դժվարություններով անցանք եւ մոռացանք, որ այդ դժվարությունները նաեւ կերտվեց հաղթանակ, ունենալով մեկ օրվա հաց, ունենալով մեկ օրվա փամփուշտ, բայց այդ նվիրումը եւ հավատը բերեց նրան, որ ձևավորվեցին ուժային կառույցները ճիշտ ժամանակին եւ ինտելեկտուալ բարձր մակարդակ ունեցող, այսինքն Հայաստան եկան բարձրակարգ զինվորականներ, այսինքն ուժային կառույցների կառավարող մարդիկ, գեներալներ, զինվորականներ, որոնք մեզ տվեցին առավելություն ի տարբերություն հակառակորդի, եւ մենք այդ համակարգը բերեց մեզ հաջողություն։ 94 թվակի հրադադարի մասին է խոսքը։ Մենք ունենք արդեն զինված ուժեր։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, այդ ճոճանակը գնում է այն ժամանակ էլ հակառակ կողմը ինքը չգիտեր ինչ աներ, բայց հետո երևի ինչ որ մտածեցին, գուցե աջակցություն ստացան, ստացան աջակցություն Թուրքիայի, Իսրայելի եւ այլ երկրների շահերից բխող, եւ իրենք կառուցեցին այն զինված ուժերը, որը պատրաստում էին պատերազմի համար։ Մենք անդադ խոսում էինք խաղաղության մասին եւ այն ժամանակ էլ խաղաղությունը պետք էր մեզ, բայց այդ եզրը չգտնվեց։ Խաղաղության հետ կապված բանակցային ամբողջ գործընթացը ոնց որ թե չէր տանում վերջնական լուծումը, որտեղ փոխզիջումը ոչ մեկը չէր հասկանում այդ փոխզիջման մեջ ինչ կար դրված, որտեղ բոլորը փոխզիջման մեջ տենում էին միակողմանի զիջում։ Փոխզիջումը շատ ծանր բան է։ Եվ հիմա մենք կանգնած ենք այս դառը իրողության առաջ, հայաթափված Արցախ, Լեռնային Ղարաբաղ, եւ մենք հետպատերազմյան մեր կորուստների վերականգնման խնդրի առաջ ենք կանգնած։ Իհարկե մենք պետքա խոսենք կամ չխոսենք, բայց ամեն օր աշխատենք, որպեսզի մեր երկիրը ամեն օր խաղաղության ամեն մի ժամը օրը դարձնի իր ժողովրդի համար անվտանգության կայուն բարձ։